Չենք դացում, ապրի Էվան։ Ես բացի լեզուն հանի, Առողջության հետ կապված բազմաթիվ խնդիրներ կարելի է լուծել առողջության առաջնային պահպանման օղակում, պոլիկլինիկայում։ Յուրաքանչյուր փոքր գանգատի դեպքում պարտադիր չէ դիմել հիվանդանոցներ, որոնք որպես կանոն աշխատում են ծանրաբեռնված ռեժիմով։ Առաջնային օղակում խնդիրը կարող է լուծվել ավելի արագ եւ նույնքան որակով։ Դրա վառ օրինակն է Դավիդյանց պոլիկլինիկաների հաջողությունը, որին հասել են ընդամենը 2 տարվա ընթացքում։ Այստեղ կցագրվելուց հետո մարդիկ շարունակում են ակտիվ հաճախել իրենց առողջական խնդիրների լուծում վստահելով ինչպես ընտանեկան բժիշկներին եւ մանկաբույժներին, այնպես էլ նեղ մասնագետներին։ Պոլիկլինիկայի տնօրեն Մհեր Դավիդյանցն ասում է, փորձում ենք մեր աշխատանքով ցույց տալ առողջության առաջնային պահպանման օղակի եւ ընտանեկան բժշկի ինստիտուտի կարեւորությունը առողջապահական համակարգում։ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի կարող է կցագրվել Դավիդյանց պոլիկլինիկանում եւ իր պոլիկլինիկան դարձնել Դավիդյանց պոլիկլինիկաները։ Գրանցվելու կցագրվելու համար անհրաժեշտ է լրացնել համապատասխան հայտը քաղաքացու կողմից կամ երեխայի դեպքում լրացնում է երեխայի ծնողը, որից հետո դա մուտք է արվում Armet էլեկտրոնային համակարգ եւ մի քանի օրվա ընթացքում այդ process-ը հաստատվում է։ Եվ տվյալ քաղաքացին արդեն փոխում է իր ԱԱՊ օղակը դեպի Դավիդյանց պոլիկլինիկաներ։ Դավիդյանց պոլիկլինիկաներում քաղաքացիները, ովքեր որ կցագրված են, անցնում են բոլոր այն բուժօգնության եւ սպասարկման տեսակները, որոնք որ նախատեսված են պետության կողմից, դա ընտանեկան բժշկի խորհրդատվությունն է, դրանք նեղ մասնագետների խորհրդատվություններն են, դրանք պլանային պատվաստումներն են, դրանք մանկաբուժի ծառայություններն են եւ նաեւ անհրաժեշտության դեպքում պետության կողմից տրամադրվող տեղամիջոցներն են, ինչպես նաեւ բոլոր այն գործիքային եւ լաբորատոր հետազոտությունները, որոնք եւս մտնում են այդ ծառայությունների մեջ։ Տնորենը նշում է, Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները եւս կարող են կցագրվել Դավիդյանց պոլիկլինիկաներում։ Նրանց համար առողջապահության նախարարությունը հեշտացված կարգ է սահմանել։ Դավիդյանց պոլիկլինիկայում նաեւ առանձնահատուկ ուշադրություն են դարձնում ուռուցքաբանական հիվանդությունների սկրինինգին՝ վաղ հայտնաբերմանը։ Մեզ մոտ գործում է կրծքագեղձի քաղցկեղի սկրինինգային ծրագիր, մաշկի նորագույնությունների սկրինինգային ծրագիր, որի շրջանակում մենք իրականացնում ենք համապարփակ հետազոտություններ, ինչպես նաեւ համագործակցություն ենք խոշոր կլինիկաների հետ, որտեղ որ իրականացվում են հետագա հետազոտությունները պացիենտների, ինչպես նաև հարաբերության դեպքում նաև հետագա բուժում։ Պետության կողմից երաշխավորված ծառայություններից բացի Դավիդյանց առաջարկում է նաև մի շարք վճարովի ծառայություններ՝ կոմպյուտերային տոմոգրաֆիա, գաստրոկոլոնոսկոպիա, լյարդի ֆիբրոսկան, ուլտրաձայնային հետազոտություններ։ Գործում են հագեցած սրտաբանական, գինեկոլոգիական, ակնաբուժական եւ կոսմետոլոգիական ծառայություններ։ Այստեղ վճարովի ծառայություններից կարելի է օգտվել նաև բժշկական ապահովագրության շրջանակում։ Կլինիկան հագեցած է ժամանակակից սարքավորումներով, ինչ հնարավորություն է տալիս այցելուներին հետազոտվել եւ անցնել առաջացության դեպքում մի քանի տեսակ հետազոտություններ մեկ վայրում, ինչպես նաեւ անցնել նաեւ մասնագիտական խորհրդատվություն եւս մեր կլինիկայում։ Այստեղ խոսքը վերաբերում է եւ մեծահասակ բնակչությանը, այնպես էլ երեխաներին։ Հատուկ ուզում եմ նշել նաեւ, որ կլինիկայում ամբողջ համակարգ էլեկտրոնային է, այսինքն մենք հնարավորինս ստեղծում ենք այն միջավայրը թե բուժաշխատողների համար եւ նաեւ բուժարուների համար, ինչը հեշտացնում է բուժսպասարկումը, ինչպես նաև արագացնում է այս գործընթացը։ Նախապես հերթագրման համակարգը եւս ներդրված է կլինիկայում, հնարավորություն է տրվում այցելուներին նախապես ընդունարանի ռեսեպշնի միջոցով գրանցվել մեզ մոտ եւ իրենց հարմար ժամը հարմարեցնել կլինիկայի հետ։ Կլինիկայում գործում է կենտրոնացած օդափոխության համակարգ, ինչը այցելուների եւ բուժանձնակազմի համար հարմարավետ միջավայր է ստեղծում տարվա բոլոր եղանակներին։ Կլինիկան կարևորում է նաեւ վարակի հսկողությունը հաստատության ներսում, բոլոր խորհրդատվական սենյակներն ապահովված են օդի ախտահանման սարքերով, ինչը կարևոր է հատկապես հետ կովիդյան շրջանում։ Դավիդյանց պոլիկլինիկաները կոտրում է կարծրատիպը ցույց տալով, որ պոլիկլինիկաներում նույնպես կարելի է ստանալ առաջնակարգ բուժօգնություն եւ սպասարկում։ Կլինիկայում աշխատում են փորձառու բժիշկներ, որոնք շարունակաբար բարձրացնում են իրենց որակավորումը, վերապատրաստվելով տեղական եւ միջազգային տարբեր գիտաժողովներում։